Արգելի գործընկերներ, պարոն Մինասյան, ձեր խոսքի հատկապես վերջին մասում, որ մենք պիտի ամեն բան անենք օգնելու մեր պետությանն ու պետականությանը, դա իհարկե անկասկած այդպես է եւ երկրորդում եմ ձեզ, բայց տարօրինակներն է, որ դուք օրինակ կամ պարոն Օհանյանը շատ հաճախ ձեր խմբակցության ելույթներից հանդես եք գալիս նման կառուցողական դիրքորոշմամբ, բայց ձեր падգամավորները ձեր ելույթներից անմիջապես հետո նորից սկսում են տեղից արձագանքել, նորից մտնում են ապա կառուցողական դաշտ, դրա համար շատ կարևոր է, որ նաև միա դուք ձեր ներսում կողնորոշվեք, հիմա դուք ուզում եք կառուցողական, թե ապա կառուցողական հուն տեղափոխել այս բոլոր խոսակցությունները, կամ ասենք օրինակ, լավ, խորհրդարան է, և կարող է քննարկումների ժամանակ, բոլորս էլ գիտենք, այդ պրակտիկան կա, երբեմն շեղվում են թեմաներից, և երբեմն գուցե նաև, այո, քարոզարշավային այսպես դիֆերամբներ են զոնում այս կամ այն թեկնածուին, բայց մյուս կողմից հարգելի գործընկերներ, այդ ամեն ինչը կլինի առանց ինչ-որ ձայնի յուրահատուկ դեցիբելների անել, որ ասենք այս դալիճում ես կողմ նստած մարդիկ ինչ-որ ասենք բաների ձեր կարծիքով չվախենան կամ չսարսափեն ձեր քաղաքական կշռից։ Տիկին Գրիգորյանը այդպեսի ոնց որ բնավորություն ունի, այստեղ շատ ուժեղ հուշք ու ելույթներ է ունենում և միանգամից դուրս է գալիս, կամ ասում է ձեր խմբակցության ղեկավարը գնացել էր, մի ընդհատեք, պարոն Թևանյան, հանգիստ, դե հիմա խնդրում եմ, որովհետև խմբակցության ելույթից պիտի եզրափակեմ, չես ամբողջ բանը ոդիսականը, պարոն, խնդրում եմ, պարոն Ռուբինյան, պարոն Ռուբինյան, խնդրում եմ իմ ժամանակը պահել, որտեղ խանգարեցին այս կողմից, և Տիկին Գրիգորյանը էլի խոսեց և գնաց, լավ, հարգելի գործընկերներ, ընդհանրապես կարծում եմ, որ եթե այդպեսի խիզախ ելույթներ ենք ունենում, պիտի նաև խիզախություն ունենանք մնալու և լսելու պատասխան ելույթները, կամ ասվում է խմբակցության ղեկավարը գնաց Գորիս և այլն, ես կարող եմ գնացել եմ, գնում եմ և գնալու եմ Գորիս, գնալու եմ Կապան, գնալու եմ Գյումրի, գնալու եմ Հայաստանի Հանրապետության ցանկացած մարզ, ցանկացած գյուղ և ցանկացած քաղաք, և որևէ մեկը թող իրեն որևէ բնակավայրի սեփականաշնորման այսպես իրավունքով չէ, այստեղ չգա և ինչ-որ բաներ, հա, խոսի, ձայնի բարձր դեցիբելներով, ինչ վերաբերվում է էլի, քանի որ ասվել է և իմ մասին խոսքը գնացել, ես պիտի ասեմ, Տիկին Գրիգորյան, դուք չեք մասնակցել Հայաստան Դաշինքը, չի մասնակցել Գորիսի ընտրություններում, Հայաստան Դաշինք անունով քաղաքական միավոր նախորդ թիմ ընտրություններից որևէ տեղ չի մասնակցել։ Հիմա ես չեմ հասկանում ինչու է Գորիսում Արուշ Արուշանյանի արձանագրած արդյունքները այստեղ կապիտալիզացնում։ Հիմա նույն տրամաբանությամբ, եթե հանկարծ լինի այնպիսի մի հնարավորություն, որ մի ուրիշ տեղ էլ, մի ուրիշ թեկնածու, մի ուրիշ կուսակցության ռեբրենդինգով մասնակցի ու ասենք, թե արդյունք գրանցի, գալու եք այստեղ էլիք փորձեք կապիտալիզացնել, բայց եթե այդքան մեծ քաղաքական կշիռ ունեք, գնացեք ձեր անունով մասնակցեք Հայաստանում թիմ ընտրություններին, այ դա կլինի իսկական մարտահրավեր։ Իսկ կառուցողականության պարոն Մինասյանի կոչին ես միանում եմ և նաև իմ գործընկերներին խնդրում եմ, որ այս մասով քննարկումները այլևս չշարունակենք, եթե իհարկե այս սեկտորից, ինչպես երեք ընդունված էր ասել, չվերսկսվի այս ուրեմն բան, հա, քննարկումների շղթա։